Դուք խոսեցիք Թուրքիայի ազդեցության մեծացման, ռազմաբազաների քաղաքականության մասով։ Հաշվառելը, որ տարածաշրջանում Ռուսաստանն է որպես ազդեցիկ երկիր համարվում, կարող ենք ասել, որ սա նաև ուղված է Ռուսաստանի դեմ։ Միանշանակ, այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ իմ կարծիքով տևական ժամանակ ընթանում է ռուս-թուրքական պրոքսի պատերազմ, եւ այդ պատերազմները տեղ են ունենում այն տարածաշրջաններում, որոնք Ռուսաստանի համար կարևոր են եւ զգայուն են։ Եթե Սիրիայում մենք տեսանք ռուս-թուրքական պատերազմի, պրոքսի պատերազմի մի դրսևորում, չմոռանանք եւ ինքնաթիռի խոցումը, Թուրքիայում Ռուսաստանի դեսպանի սպանությունը, մի քանի օր առաջ Ռուսաստանի կողմից Թուրքիայի դաշնակից ահաբեկչական խմբավորումների հերթական ոչնչացումը, որը առաջ բերեց հերթական լարվածությունը, այս ամենը փաստում է, որ ռուս-թուրքական պրոքսի պատերազմը տարբեր ինտենսիվությամբ ընթանում է, եւ միամտություն կլիներ կարծել, որ այս տարածաշրջանում Ռուսաստանի դաշնակից Հայաստանում իր համար զգայուն եւ կարեւոր տարածաշրջանում Թուրքիան չի գնալու այսպես սադրանքի եւ չի հրահրելու նոր ճակատի բացում ռուս-թուրքական պրոքսի պատերազմի։ Եվ բնական է, որ սա նաև մարտահրավեր է, գլոբալ մարտահրավեր է Ռուսաստանին, այստեղ թուրքական բազաների տեղակայումը, Մինսկի խմբի համանախագահաների ֆորմատի լուծարումը, այդ ամենում Թուրքիայի ներգրավվածությունը, հարցի կարգավորման մեջ այսպես Աստանա 2 ֆորմատի ներմուծման փորձերը Թուրքիայի կողմից ուղիղ հակասում են ռուսական շահերին։ Եվ ես կարծում եմ, որ բացի այս ամենից ահաբեկիչների, վարձկանների տեղափոխումը այս տարածաշրջան, այսինքն ավելի մոտեցում դեպի բուն ռուսական սահմաններ, ուղիղ սպառնում է Ռուսաստանի անվտանգությանը, եւ եթե այսպես հետ հայաց գցենք պատմությանը, իմ կարծիքով Ռուսաստանը ունի պատմական միսիա իրականացնելու հակաբայկչական գործողություններ եւ պատերազմներ։ Պատմության ընթացքում, եթե դիտարկենք ռուս-թուրքական պատերազմները, դրանց խորքային գաղափարախոսությունը հակաբայկչական պայքարներ։ Ռուս-թուրքական պատերազմների ժամանակ Ռուսաստանը փորձում էր տարբեր ժողովրդների, բուլղարների, հույների, հայերի եւ այլն փրկել ահաբեկչությունից, Օսմանյան կայսրության ահաբեկչությունից։ Հիմա դրա հերթական դրսևորումն է, եւ կարծում եմ ռուսական պատմական միսիան իրականացնել հակաաբեկչական գործողություններ, հակաաբեկչական պատերազմ, ինչպես Սիրիայում, այնպես էլ Արցախին մերձակա տարածքներում տեղակայված ահաբեկիչների նկատմամբ ժամանակի հրամայականն է եւ ռուսական նաեւ պետական գաղափարախոսության թելադրանքն է։